Ադրբեջանական պաշտոնական մամուլը, երևի այդպիսի օր չկա, տես, եթե առաջ իրենք հստակ օրեր ունեին, իբրև թե սենց փոքրիկ անդրադառնալու Խոջալուի այդ օրերին, հիմա համարյա ամեն օր կա անդրադարձ։ Ամեն օր այդ քարոզչամեքենան այդ ուղղությամբ աշխատում է, բայց նույնիսկ այդ օրերին տեղի ունեցածի հետ կապված լռում է հայկական կողմը։ Արդեն չկա, վերջ, այդ մասին չկա, որ ջարդը տեղի է ունեցել, հակառակը։ Ունեինք, չէ՞, փաստերը, որ Խոջալուի դեպքերը ինչպես են եղել, ադրբեջանական կողմը շրջափակման մեջ է գցել, ինքը հենց կոտորել է իր ժողովրդին, այնուհետև փորձել է դա ներկայացնել ջարդեր, հակառակը կոտորել է Աղդամի մերձակայքում, որը իրենց վերահսկողության տակ է, եւ վկայությունները ադրբեջանական կողմից են եղել, այդ փաստերը հավաքվել են հենց ադրբեջանական կողմից։ Իրենք են եկել նկարահանել իրենց տարածքում, Չինգիզի հետո։ Իսկ հիմա հակառակ պրոցեսը անում են արդեն հայկական Հայաստանի իշխանությունները, իրականում, ինչպես դու ես ասում, պասերով տալով ադրբեջանական կողմին, եւ այսօր այդ ամեն ինչը ստանում է այդ ինֆորմացիա նաև միջազգային հանրությունը։